Դավաճան և հավատարիմ բնավորությունները ըստ կենդանակերպի, աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Հավատարմությունը արժանիք է, որ ոչ բոլորն ունեն։ Ոմանք առմնացորդ նվիրվում են իրենց ուգընկերոջը և երբեք չեն դավաճանում։ Մինչդեռ կան նաև մարդիկ, ովքեր հաճախ են վազում տարբեր կանանց կամ տղամարդկանց ետևից։ Ձեզ ենք ներկայացնում, թե որոնք են հորոսկոպի ամենահավատարիմ և ամենադավաճան երեք նշանները։ Խոյերը համարվում են հորոսկոպի ամենաքիչ հավատարիմ նշանները։ Նրանք միշտ ցանկանում են, որ իրենց կյանքում նորություններ լինեն, ուստի սիրում են նաև հաճախ փոխել իրենց ուգընկերներին։ Իսկ կարիճները, լինելով հորոսկոպի ամենակրքոտ նշանի ներկայացուցիչները, ակամա գայթակղում են մյուսներին և արդյունքում դավաճանում իրենց սիրելիին։ Ձկները միգուցե սրբի տպավորություն թողնեն, սակայն իրականում այդպես չէ, նրանք անգիտակցաբար գնում են իրենց զգացմունքների հետևից և երբեմն մոռանում, որ օրինակ ամուսնացած են։ Իսկ հորոսկոպի ամենահավատարիմ նշաններն են խեցգետինները, առյուծներն ու այծեղջյուրները։ Նրանք, եթե մեկին սիրում են, ապա ամբողջովին նվիրվում են նրան ու ոչ մի դեպքում չեն ներում դավաճանությունը, այն համարելով աններելի մեղք։ Հիշեցնենք նորից, որ աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։